Հունվարի 28-ը հայկական բանակի օրն է։ Դժվար է թերագնահատել կամ գերագնահատել այս օրը, բայց սա առանց չափազանցության հայկական հանրապետության ամենից մեծ ձեռքբերումներից մեկն է, որով կարելի է լրջորեն հպարտանալ։ Պետք է մեզ արենք և ամեն ինչ անենք, որ իրենք զգան մեր ողջ հասարակության հարգանքը և շատ ուշադիր վերաբերմունքը։ Բոլոր արծերը 90-ականների կեսերին, երբ Արցախյան պատերազմի հաղթանակը շատ մոտ էր, իսկ տոնը դեռևս խորը ավանդույթ չուներ, այն մի տեսակ ընկալվում էր որպես ինչ-որ խավի տոն։ Բոլորին հասկանալի էին բանակի քեֆերը, բայց անհասկանալի էր մնում ամենից մեծ քեֆը։ Ավելին, երկար ժամանակ թվում էր հունվարի 28-ը երբեք չի դառնա փետրվարի 23-ին լուրջ մրցակից, բայց ժամանակն անկասելի է։ Այժմ հունվարի 28-ը համազգային տոն է։ Բացի նրանից, որ մտածողության փոփոխությունը ժամանակ է պահանջում, ժամանակի կարիք ունի նաև ավանդույթը։ Այսօր չկա այնպիսի ընտանիք, որը բանակի հետ կապ ունեցած չլինի։ Թեև զինապարտության մասին օրենքի փոփոխությունները ամեն անգամ բողոքի ինչ-որ ալիք են բարձրացնում, բայց չծառայելու շեշտադրումներ այլևս չկան։ Այնպես է ստացվել, որ 90-ականներից մեզ համար ամենից վճռորոշ պահերին բանակն ունեցել է ավելի առաջադեմ դիրք, քան նույնիսկ մտավորականությունը։ Այն ժամանակ, երբ քաղաքական միտքը փորձում էր հիմնավորել, որ մեր ուժը մեր անպաշտպանության մեջ է, իսկ մտավորականությունը վստահ էր, որ խորհրդային միությունը հավերժ է, միակ ապավենը առաջին ջոկատներն էին, որ ոչ միայն պաշտպանում էին սահմանամերջ շրջանները, այլև մեծ հաշվով ապացուցում հայ ժողովրդի կենսունակությունը։ Մենք ապրում ենք այնպիսի տարածաշրջանում, որտեղ դեռ երկար ժամանակ պետք է լինելու ապացուցել, որ ապրելու համար դու բավարար առողջ ես, իսկ կենսունակությունը ապացուցելու միակ մեթոդը բանակի առկայությունն է։ Ընդ որում, այդ բանակը պետք է ներդաշնակ լինի քաղաքացիների արժեքների հետ, օրինակ պետք է լինի արդար։ Խափան։ Շատ։ Ստեփանակերտ։ Մեկը։ Ինչքան էլ տարբեր պատճառներով փորձ է արվել բանակը քաղաքականացնելու, զինված ուժերը ներքին ինչ-ինչ խնդիրների խառնելու և մեծ հաշվով հեղինակը զրկելու, այդուհանդերձ միշտ էլ մեր ժողովուրդ ամենից թանկը տվել է բանակին, նախ և առաջ դա զավակն է։ Բանակը վաղուց դարձել է անկախ Հայաստանի ինքնության մի կարևոր բաղադրիչը, որը դեռ ուսումնասիրության և գիտակցվելու կարիք ունի։ Առանց հայկական բանակի չի կարող լինել հայկական պետություն, իսկ առանց պետության ազգ։ Այսինքն, իրավազուրկ ժողովրդի ճակատագրից մեզ բաժանող միակ պատվարը բանակն է։ Դա է պատճառը, որ օրինակ առաջին հանրապետության անկումից հետո ամենից ծանր հարվածը հենց սպաների խավը ստացավ։ Եվ վերջապես ամենակարևորը, հնարավոր չէ պատկերացնել Հայաստանի ապագան առանց բանակի, և դա շատ լավ երևում է կրթական ցածր ու միջին ուղակներում, որովհետև նախ և առաջ հենց երեխաներն են ոգևորվում ու ոգևորում զինված ուժերին։ Եվ Սուրանկյան։